Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Գործադիրը 93 մանկապարտեզ գույքով ապահովելու համար ավելի քան 2 միլիարդ դրամ կհատկացնի, կսահմանվի նաև սահմանամերձ բնակավայրերում ընտանիքների բնակարանային մաչելիության ապահովման պետական աջակցության ծրագրի շահառուների նոր շրջանակ։ Որոշումներ ընդունվել են կառավարության այսօրվա նիստում։ 2024 թվականի պետական բյուջեով հատկացված միջոցների հաշվին կառավարությունը վերաբաշխում կկատարի և կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը ավելի քան 2 միլիարդ դրամ գումար կհատկացնի 93 մանկապարտեզի գույքով ապահովման, ինչպես նաև անհետաձգելի ծրագրերի շրջանակներում Գեղարքունիքի մարզի Գեղամասարի մանկապարտեզի հիմնանորոգման աշխատանքների մեկնարկման նպատակով։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի խոսքով այս բոլոր աշխատանքներն իրականացվում են կառավարության 500 մանկապարտեզների կառուցման վերակառուցման հիմնանորոգման ծրագրի շրջանակներում։ Արդեն իսկ այս պահին 2023-ի ավարտի դրությամբ 144 նախադպրոցական հաստատություններում աշխատանքները ավարտվել են։ Պետք է ասեմ, որ այս պահի դրությամբ ավարտված հաստատությունների թիվը ավելի մեծ է, 159 հաստատություններ, և հիմա էլ արդեն տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության գործընկերների հետ աշխատանքների արդյունքում առանձնացրել ենք այն մանկապարտեզների ցանկը, որտեղ շինարարությունը ավարտվում է, սակայն գույքով ապահովման խնդիր կա։ Նման 93 մանկապարտեզ է առանձնացված, որոնցից 5-ը Արագածոտնում, 4-ը Արարատում, 28-ը Արմավիրում, 2-ը Գեղարքունիքում, 14-ը Լոռիում, 10-ը Կոտայքում, 20-ը Շիրակում, 3-ը Սյունիքում և 7-ը Տավուշում։ Թվարկելով կառուցված և հիմնանորոգված բոլոր մանկապարտեզները, Նիկոլ Փաշինյանը նկատեց, ինքը կընտրի, թե որտեղ կայցելի, տեսնելու ինչ գույք են ձեռք բերել այս որոշման արդյունքներով։ Ուզում եմ հիշեցնել, որ այս մանկապարտեզները հիմնականում 95 և ավել տոկոսը կառուցվել են սուբվենցիոն ծրագրերով։ Ուզում եմ հիշեցնել նաև, որ սուբվենցիոն ծրագրերում կառավարության ֆինանսավորման մասնաբաժինը մանկապարտեզների մասով առնվազն 70% է, տեղ-տեղ նաև մինչև 85%, այսինքն ֆինանսավորվել է կառավարության կողմից։ Վարչապետի Սյունիքի մարզ կատարած այցի ընթացքում Ներքին Խնձորես գյուղում մի ուսուցիչ ատեստավորման գործընթացի հետ կապված 3 դիտարկում էր արել։ Նա ասել էր, թե ատեստավորման նյութի և դասավանդվող բովանդակության կապը թույլ է կամ կապ չկա առհասարակ։ Քիչ ժամանակ է տրվում ատեստավորմանը և ցածր գործակցով վճարվող ուսուցիչները նույն չափանիշով են ատեստավորումն անցնում, ինչ բարձր դրույքաչափերով աշխատող ուսուցիչները։ Այս դիտարկումները ներկայացնելով Նիկոլ Փաշինյանը դիմեց նախարարին պարզաբանումներ ներկայացնելու համար։ Մենք արձանագրել ենք խնդիրներ, երբ որ ուսուցիչները առարկայի ծրագրին բավարար ծանոթ չեն և իրենց թվում է, որ որոշակի հարցեր դուրս են այդ ծրագրից։ Սա հիմնականում առաջ է գալիս այն պատճառով, որ մեր ուսուցիչների մի մասը առնվազն դեռևս առարկայի ծրագիրը և դասագիրքը հիմնականում նույնացնում է։ Մենք պետք է հասկանանք, որ դասագիրքը առարկայի ուսուցանման ընդամենը գործիքներից մեկն է, և առարկայի ուսուցանումը պահանջում է ավելի լայն ծրագրի իմացություն, որը հաստատված է նախարարի հրամանով, հրապարակված է, և յուրաքանչյուր ուսուցչի համար պահանջ է տվյալ առարկայի ծրագիրը ամբողջությամբ իմանալն ու տիրապետելը։ Լինում է նաև, որ մի առարկայից 2 դասագիրք կա, իսկ ուսուցիչը ծանոթ է միայն 1 դասագրքին, ու ըստ նախարարի նրան թվում է, թե մյուս դասագրքի բովանդակությունը առարկայի բովանդակությունից դուրս է, սակայն կա բողոքարկման մեխանիզմ, և եթե ուսուցիչը համաձայն չէ թեստի նյութի հետ, կարող է բողոքարկել։ Նախարարի խոսքով նման դեպք եղել է, և օբյեկտիվ բողոքարկումների արդյունքում գնահատման շեմը փոփոխվել է։ Ինչ վերաբերում է ժամանակին, ապա տրվում է 180 րոպե, բայց եթե ուսուցչին չի բավարարում դա, տեղում տրվում է լրացուցիչ ժամանակ։ Այս տարվանից, սակայն, կամավոր ատեստավորումն արդեն պլանավորում են իրականացնել էլեկտրոնային եղանակով, և նախարարը վստահ է, որ դա ևս լրացուցիչ ժամանակ կտա ուսուցիչներին։ Ինչ վերաբերում է ցածր դրույքաչափով, նկատի ունեմ քիչ ծանրաբեռնվածությամբ վճարվող ուսուցիչների հանդեպ նույն պահանջը կիրառելուց, սա սկզբունքային հարց է, որտեղ այստեղ ոչ թե ուսուցիչն է, այլ երեխան է։ Երեխային տրամադրվող կրթությունը պետք է լինի նույն որակի և ստանդարտի, անկախ նրանից, թե որ դպրոցն է հաճախում երեխան և իր ուսուցիչը քանի ժամ է մտնում դպրոց, ու կարծում եմ այստեղ մեր ուսուցիչներն էլ պետք է փոխեն իրենց դիտանկյունը և հիշեն, որ իրականում խոսում ենք երեխաների կրթության որակի մասին։
Վարչապետի դիտարկման պետք է մի շատ սկզբունքային որոշում կայացնեն, թե ում համար է դպրոցը։ Քաղաքացիներից ստացած նամակագրություններն ամփոփելիս երբեմն տպավորություն է ստանում, որ դպրոցը հաշվապահների, տնտեսվարների, մակրուհիների, ուսուցիչների համար աշխատատեղ է, գյուղի համար ենթակառուցվածք է, մինչդեռ դպրոցը աշակերտի համար է, իսկ մյուսները երեխաներին սպասարկող անձնակազմ են, նկատեց Նիկոլ Փաշինյանը։ Գործադիրը հաստատեց նաև հանրային պաշտպանի գրասենյակում ևս 15 հաստիկ ավելացնելու նախագիծը, քանի որ ըստ հիմնական զեկուցողի հանրային պաշտպանների գործերի քանակը շարունակաբար աճում է։ Վարչապետը գոհունակությամբ ընդգծեց, որ ԵԽԽՎ-ն բարձր է գնահատել դատական համակարգի անկախության պահպանման ուղված բարեփոխումները, որն իրականացնում է Հայաստանը։ Ըստ կառավարության ղեկավարի, այն մի շարք մարտահրավերները, որոնց մասին նշվել է, գիտեն դատական համակարգի անկախության հետ կապված մարտահրավերը 2018 թվականից եղել ու շարունակում է մնալ նույնը։ Մենք ասում ենք, որ մեր խնդիրն է, որ դատական համակարգը կախվածություն չունենա, բայց կախվածություն չունենա ոչ միայն կառավարությունից, այլև կախվածություն չունենա հնարավոր այլ տեղերից, որից սովորաբար ունենում են կախվածություն, եւ կամ ավանդաբար ունեցել են կախվածություն, եւ այս առումով իհարկե կառավարությունը փոփոխություններ կիրականացնի նաև սահմանամերձ բնակավայրերում բնակարանային մաչելիության ապահովման աջակցության ծրագրում։ Սահմանել են, որ ամուսինների տարիքային հանրագումարի առավելագույն շեմը պետք է լինի 75 տարին, կամ տարիքային շեմը գերազանցելու դեպքում նրանք պարտադիր պետք է ունենան առնվազն 1 անչափահաս երեխա։ Բացի այդ, ըստ նախարարի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունենալն արդեն պարտադիր է ընտանիքի բոլոր անդամների դեպքում։ Փոփոխությունների համաձայն միայնակ ծնողը ևս դառնում է շահառու։ Տավուշի մարզի Ոսկե Պար, Բաղանիս, Բերքաբեր, Կիրանց բնակավայրերում անհատական բնակելի տուն կառուցելու նպատակով էլ տրամադրվող հիփոթեքային վարկերի դեպքում յուրաքանչյուր շահառուի կտրվի հավելյալ 5 միլիոն դրամ, իսկ այդ բնակավայրերում արդեն վարկավորվածներին ևս մինչև 5 միլիոն դրամի հիփոթեք վերանորոգման և հարակից տարածքների բարեկարգման համար։ Կայս պայդրությամբ Բերքաբերում ունենք 39 հաստատված հայտ, Ոսկեպարում 3, Կիրանցում 18 և Բաղանիսում 5։ Ինչպես նաև Նիկոլ Փաշինյանն իր հերթին ընդգծեց, որ այս նախագիծը իրականում 16 միլիոն դրամի ծրագրի մասին է, որը ձևակերպվում է որպես հիփոթեքային վարկ, սակայն վճարելու է կառավարությունը։ Վարչապետը համաձայնեց նախարարի այն առաջարկի հետ, որ անհրաժեշտ է լինելու որոշ ժամանակով դադարեցնել ծրագիրը ուսումնասիրություններ անելու համար։ Պետք է համոզվեմ, որ տան շինարարությունը կիսատ չի մնում, քանի որ 1-2 ահազանգից հետո մտավախություն է առաջացել, որ կարող են արդյունքում ունենալ ոչ թե տներ, այլ կիսակառույցներ։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Freedom House միջազգային իրավապաշտպան կազմակերպության Եվրոպայի և Եվրասիայի ծրագրերի տնօրենին։ Քննարկվել են կոռուպցիայի դեմ պայքարի, խոսքի ազատության, դատական համակարգի անկախության ապահովման և այլ ուղղություններով իրականացվող բարեփոխումներին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց խնդիրների և դրանց լուծման ուղղությամբ Հայաստանի կառավարության քայլերին վերաբերող հարցեր։ Արարատ Միրզոյանը աշխատանքային այցով Էստոնիայում է, որտեղ հանդիպել է այդ երկրի արտաքին գործերի նախարարի հետ, քննարկվել են երկու մորակարգի Հայաստան-Եվրամիություն գործընկերության խորացման, նաև տարածաշրջանային բազմաթիվ հարցեր։ Հանդիպումից հետո համատեղ հասուլիս է տեղի ունեցել։ Այսօր մենք քննարկեցինք նաև տարածաշրջանային հարցեր, ընդհանուր աշխարհակահաղաղական իրավիճակը և առկա մարտահրավերները։ Շարունակելով նախորդ քննարկումները, ես գործընկերոջս ներկայացրի Հարավային Կովկասում վերջին զարգացումները, այդ թվում մեր հարևանների հետ հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Հայաստանը պատրաստ է Թուրքիայի հետ հարաբերությունների լիարժեք կարգավորմանը, դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը և սահմանների բացմանը։ Թուրք գործընկերների հետ երկխոսության արդյունքում մենք ձեռք ենք բերել բացման հստակ պայմանավորվածություններ, ուրվագծել են կոնկրետ այն քայլերը, որոնք կարող են ձեռնարկվել լիակատար կարգավորման հասնելու համար։ Քննարկվել է նաև սահմանի բացման հնարավորությունը երրորդ երկրների, ինչպես նաև Հայաստանի և Թուրքիայի դիվանագիտական անձնագրեր ունեցող քաղաքացիների համար։ Մենք վերահաստատում ենք մեր վճռականությունն այս ուղղությամբ, և ես իրապես հավատում եմ, որ արդեն ժամանակն է կյանքի կոչել ձեռք բերված պայմանավորվածությունները։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորմանը, ապա մենք բանակցություններ ենք վարել նաև այդ ուղղությամբ, և պետք է
նշեմ, որ գրեթե ավարտել ենք աշխատանքը խաղաղության պայմանագրի նախագծի տեքստի վրա։ Հայաստանը պատրաստ է մեկ ամսվա ընթացքում վերջնականացնել տեքստը և խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ։ Ցավոք պետք է նշեմ, որ մինչ օրս մենք չունենք ադրբեջանցի գործընկերների կողմից դրական արձագանք մեկ ամսվա ընթացքում խաղաղության պայմանագիր ստորագրելու մեր առաջարկին, սակայն Հայաստանը վճռական է և հաստատակամ խաղաղության օրակարգի և Ադրբեջանի հետ հարաբերությունները կարգավորելու, ինչպես նաև 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման և սահմանների սահմանազատման գործընթացը շարունակելու հարցում։ Ես իրապես հավատում եմ, որ մենք ունենք Հարավային Կովկասում հակամարտության էջը փակելու և մեր տարածաշրջանում խաղաղություն հաստատելու պատմական հնարավորություն։ Եվ ես իրապես հավատում եմ, որ այս խաղաղությունը ձեռնտու կլինի տարածաշրջանի բոլոր ժողովուրդներին և երկրներին։ Մենք շարունակելու ենք աշխատել այդ ուղղությամբ և ակնկալում ենք Հարավային Կովկասում կայունության և երկարատև խաղաղության հաստատմամբ շահագրգռված մեր գործընկերների աջակցությունը։ Միրզոյան հանդիպել է նաև Էստոնիայի խորհրդարանի նախագահի հետ, մտքեր են փոխանակվել Հայաստան Եվրամիություն գործընկերության օրակարգի և հարաբերությունների խորացման ուղղությամբ իրականացվող քայլերի շուրջ։ Անդրադարձ եղել նաև տարածաշրջանային անվտանգության հարցերի, այդ թվում Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքման կարևորությանը։ Հայաստանի պետական եկամուտների կոմիտեի մաքսային ծառայությունը վերազինվել է ռենտգենային սարքերով և ճառագայթային հայտնաբերման ժամանակակից սարքավորումներով։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը և Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվին այսօր ապավեն մաքսային պահեստում մասնակցել են ռենտգենային և ճառագայթային հայտնաբերման սարքավորումների տեղադրման միջոցառմանը։ Նոր սարքավորումները ձեռք են բերվել Միացյալ Նահանգների պետքարտուղարության և էներգետիկայի դեպարտամենտի ծրագրերի ֆինանսավորմամբ և աջակցությամբ։ Որն է մաքսային մարմնի նպատակը գործունեության Հայաստանի Հանրապետությունում՝ դյուրինացնել առևտուրը, պարզեցնել ընթացակարգերը, պաշտպանել տնտեսական անվտանգությունը Հայաստանի Հանրապետությունում և բնականաբար մեր նոր տեխնոլոգիաները, ռիսկերի կառավարման նոր էլեկտրոնային համակարգերը չափազանց մեծ կարևորություն ունեն այս բնագավառում հաջողություններ արձանագրելու համար։ Եվ շնորհակալություն եմ հայտնում ԱՄՆ կառավարությանը, ԱՄՆ հարկվճարողներին շարունակական աջակցության համար։ Բնականաբար ժամանակակից մաքսային վարչարության տեսանկյունից անգնահատելի է նոր տեխնիկական միջոցների դերակատարումը։ Վստահ եմ, որ այս աջակցությունը իր կոնկրետ դրսևորումը կունենա մաքսային վարչարության արդիականացման բնագավառում։ Ընդամենը երկու շաբաթ առաջ հայ-ամերիկյան ռազմավարական երկխոսության նիստի ժամանակ մեր միջև ստորագրվեց համաձայնագիր մաքսային ոլորտում փոխադարձ աջակցության վերաբերյալ, որը միտված էր մեր երկու երկրների միջև առևտրի դյուրացմանը և մաքսային վարչարարության բարելավմանը։ Եվ այսօր մենք հանձնում ենք սարքավորումներ, որոնք կծառայեն մեր ընդհանուր նպատակին՝ սահմանների անվտանգության մեծացմանը և մեր երկրների միջև առևտրի դյուրացմանը։ Այս սարքավորումները իրենցից ներկայացնում են սարքեր, որոնք հնարավորություն են տալիս ռենտգեն սկանավորում իրականացնել բեռնատար տրանսպորտային միջոցների։ Նմանատիպ ստացիոնար սարքավորումներից իրենք տարբերվում են նրանով, որ իրենց համար անհրաժեշտ չի լրացուցիչ ինչ-որ ենթակառուցվածքներ ունենալ և շենք շինություններ սարքել, և բնականաբար ավելի մոբիլ են և հնարավորություն են տալիս անհրաժեշտության դեպքում իրենց տեղափոխել այլ վայրեր ավելի օպերատիվ մաքսային հսկողություն իրականացնելու համար։ Մասնավորապես, եթե անհրաժեշտությունն է լինում նախնական ստուգել հասկանալ բեռնատար տրանսպորտային միջոցում գտնվող ապրանքները ինչ են իրենցից ներկայացնում, արդյոք այդ տրանսպորտային միջոցի մեջ առկա են կախնարաններ, թաքստոցներ, սա շատ լավ գործիք է, շատ լավ սարքավորում է, որը նաև հնարավորություն է տալիս և մաքսային մարմիններին և տնտեսվարողներին խնայել ժամանակ, ռեսուրսներ, ինչ ոչ ֆինանսական ռեսուրսներ, որտեվ այլ պարագայում ստիպած ենք լինում բեռնատարը բացել, բեռնաթափել ամբողջ բեռը, որը բավականին ժամանակատար է։ Ու
Վաղը Իրանում կկայանան արտահերթ նախագահական ընտրություններ, այսօր հարևան երկրում լռության օր է։ Ամենավերջին պահին իրենց թեկնածությունները հանելու մասին հայտարարել են 6 թեկնածուներից 2-ը։ Շարունակենք Արտյոմ Երկանյան հետ։ Արտյոմ, ովքեր են եւ ինչու են հրաժարվել պայքարից։ Ի սկզբանե ավելի քան 80 թեկնածու էր հայտ ներկայացվել գրանցվելու, սակայն սահմանադրության պահապանների խորհուրդը թույլ տվեց գրանցել նրանցից ընդամենը 6-ին, որոնցից 2-ը, ինչպես ասացիր, ամենավերջի պահին հանեցին իրենց թեկնածուները։ Դա փոխնախագահ Ամիր Հոսեյն Հազիզադե Հաշեմին է եւ Թեհրանի քաղաքապետ Ալիռեզա Զաքանին։ 2-ն էլ պահպանողականների այդ դաշինքի ներկայացուցիչներն են եւ 2-ն էլ պատճառաբանել են իրենց տեխնացումները հանելու հանգամանքը նույն ուրեմն նպատակով, որպեսզի պահպանվի պահպանողականների դաշինքի ամրությունը։ Հաշեմին հայտարել է, որ կոչ է անում իր կողմնակիցներին ձայն տալ իր 3 մյուս եղբայրներից մեկին, ովքեր իր դաշինքի ներկայացուցիչն են, իսկ Զաքանին ավելի հստակ է ձևակերպել միտքը, բառացիորեն նրա խոսքերն է մեջբերում. «Խնդրում եմ Ջալիլին եւ Գալիբաֆին միավորվել եւ թույլ չտալ, որպիսի Ռոհանիի 3-րդ կառավարությունը ձևավորվի»։ Խոսքը Հասան Ռոհանիի մասին է, Իրանի նախկին նախագահի, ով 2013-ից 19 թվականն է ղեկավարել երկիրը եւ եղել է բարեփոխիչ։ Այժմ բարեփոխիչների դաշինքը ընտրություններում ներկայացնում է առողջապահության նախկին նախարար Մասուդ Փեզեշկիանը, եւ այժմ նրա վարկանիշը բավական մեծ է, աճում է շաբաթ առ օր առ օր, ինչը մտահոգում է պահպանողականներին։ Հենց դա է պատճառը, որ նրանցից 2-ը որոշեցին դուրս գալ խաղից, որպիսի հնարավորություն տալ համախմբել այդ պահպանողականների էլեկտորատը։ Այսինքն պահպանողականները 5 թեկնածու ունեին եւ իրենց էլեկտորատը 5 մասի պետք է բաժանվեր, մինչդեռ բարեփոխիչներից միայն մեկն է առաջադրվել։ Արդյունքում ավելի հեշտ կլինի այժմ այսպես միավորվել եւ ավելացնում է այդ ամենը պահպանողականների շանսերը։ Մինչ վերջերս ակնհայտ ֆավորիտ էր համարվում խորհրդանի նախկին, խորհրդանի ներկայիս խոսնակ Բագր Գալիբաֆը, ով նույնպես պահպանողականների առաջնորդի այսպես կերպարուն էր, բայց հերոստա դեբատների 5 փուլից հետո նրա վարկանիշը սկսեց ընկնել եւ այժմ արդեն միանշանակ չէ, նույնիսկ այն, որ հենց նա է պահպանողականների ամենահավանական թեկնածու։ Արդյոմ, ճիշտ հասկացա, որ հենց Փեզեքշյանը ավելի մեծ շանսեր ունի։ Այո, գրեթե բոլոր հարցումների համաձայն նա առաջին տեղում է։ Օրինակ Մելատ սոցիոլոգիական կենտրոնի արդյունքներով նա հավաքում է 23.5%, մինչդեռ Գալիբաֆը մոտ 17%։ Մեկ այլ վերլուծական կենտրոնի ISPA-ի տեղեկությունների համաձայն Փեզեշկյանը 24%, այս Գալիբաֆ անգամ 3-րդ տեղ է, 3-րդ տեղում Ջալիլին է 24%-ով։ Մեկ այլ կենտրոնի համաձայն Փեզեշկյանը 28%-ի է հասնում նրա վարկանիշը։ Բայց եթե միավորենք բոլոր այդ 3 պահպանողականների ձայները, ապա ակնհայտ է, որ ընդհանուր այդ ընտրազանգվածը պահպանողականների ավելի մեծ է, քան բարեփոխիչներինը։ Փեզեշկյանը պայմանական ասած ընդդիմության համար օպտիմալ անձնավորություն է, քանի որ նրան ձայն են տալու նախ բարեփոխիչները, քանի որ նա լիբերալ է, ադրբեջանցիները, քանի որ նա հոր կողմից ադրբեջանցի է, քրդերը, քանի որ նա մոր կողմից քուրդ է, կանայք, որովհետև նա դեմ է հիջաբ կրելու այդ պարտադիր պահանջին, երիտասարդները, քանի որ նա ազատականության կողմնակից է։ Այդ իմաստով այդ ամբողջը գումարելով բավական մեծ կշիռ է ստացվում եւ հենց դա է ավելացնում նրա շանսերը։ Իսկ մեզ համար արդյոմ ուշադրություն հրավիրեց այն հանգամանքը, որ հայրը ադրբեջանցի, այսինքն ադրբեջանական ցակում ունի։ Ավելին, ոչ թե պարզապես ադրբեջանական ցակում ունի, ինչպիսի Իրանում շատ-շատ են, միլիոնավոր, հա, այլ ինքը իրեն ադրբեջանցի է համարում եւ ընդգծում է, որ հպարտ է դրանով, որ ադրբեջանցի է։ Նույնիսկ ավելին ասեմ, Իրանում նա որոշ շրջանակներում ունի պանթուրքիստի համբավ,
Եվ այժմ նրա անդիմախոսներից շատերը համացանցում տարածում են նրա հին ելույթների տեսագրությունները, որոնք հնարավորություն են տալիս իսկապես նրան փանտուրկիստ որակել։ Օրինակ, վերջին իր ընտրողների հետ հանդիպումներից մեկի ժամանակ նա վանկարկում էր կեցե Ադրբեջանը, մի բան, ինչը տարօրինակ է ներկայիս Իրանի համար։ Նույն հանդիպման ժամանակ մեջ բերում էր ադրբեջանցի պոետ Շահրիարի բանաստեղծություններից խոսքեր, որով ասում էր՝ «Մի բաժանեք մեզ միմյանցից»։ Խոսքը հավանաբար հյուսիսային, հարավային ադրբեջանցիների միավորվելու ձգտման մասին է, դե պայմանական ասած, հա, հյուսիսային, հարավային Ադրբեջանում է այդպես ընդունված ասել։ Թավրիզում իր ընտրողների հետ հանդիպման ժամանակ նա խոսել է ադրբեջաներեն, ինչը նույնպես շատ անսպասելի էր և ընդունված չէ։ Նույն հանդիպման ժամանակ հնչել է հայտնի ադրբեջանցի էստրադային երգիչ Ռաշիդ Բեյբուտովի «Իմ Ադրբեջանը» երգը։ Այս ամենը հաշվի առնելով պարզ է, որ հազիվ թե մեր շահերից բխի նման նախագահի ընտրությունը հարևան բարեկամ Իրանում, բայց որքան մեր շահերից չի բխում նրա ընտրվելը, այդքան էլ չի բխում նրա ընտրվելը Իրանի հոգևոր առաջնորդի շահերից և իսլամական հեղափոխության պահապանների խորհրդի շահերից, իսկ նկատի ունենանք, որ և պահապանների խորհուրդը, և իսլամական, և հոգևոր առաջնորդը լուրջ լծակներ ունեին իրայի վիճակի վրա ազդելու, դեռևս առաջին այն փուլում, որտեղ հնարավոր էր հանել անցանկալի թեկնածուին շարքից։ Այդպես արվեց Ալի Լարիջանի և այլ թեկնածուների, Ահմադինեջադի դեպքում, հա։ Եվ կարծում եմ, եթե երաշխիք չունենար իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը, որ նա շանս չունի ընտրվելու, ապա առաջին հենց փուլում նրան կհանեին։ Կարծում եմ, նրան թույլ են տվել մասնակցել, որպեսզի նա ապահովի ավելի մեծ ներկայություն ընտրություններում, իսկ արդյունքում վերջին պահին հնարավորություն կտան միավորվելու բոլոր պահպանողական ուժերին, պահպանողական էլեկտորատին, և արդյունքում կարցանագրեն այն փաստը, որ ադրբեջանցի բարեփոխիչը չունի անհրաժեշտ աջակցություն հարևան Իրանում։ Շնորհակալություն, Արտյոմ։ Հորձոնը այս թողարկումը ավարտվեց, կարճ դադարից հետո եթերիք շարունակի հեռանկարը։